այս կաշմառին, ես ուզում եմ ամեն քայլափոխին տեսնեմ սա դեմքին ոնց են թքում։ Հա։ Ու գիտեք ինչ եմ ասում, 2-3 հոգի որ թքեն, այս սենց ոնց որ հիմա շինգավիթում են լցնում վրեքները։ Մնացած տեղերը կասեն ուրեմն կարելի է։ Սա է ճիշտը։ Կասեն, ոչ թե սա ճիշտ է, գիտեմ որ ճիշտ է, կասեն կարելի է։ Պետք է։ Իսկ ես հիմա ասում եմ, ոչ թե պետք է, անհրաժեշտ է։ Հակառակ դեպքում, տղեկ, կամ իրանք, կամ մենք, ուստե ուրիշ բան չկա։ Ու առաջինը չի մեր պատմության մեջ։ Ու պարտադիր չի բոլորդ լինեք պատմական գիտությունների թեկնածու, որ պարզ իրականությունը տեսնեք։ Հենակ նայեք Արցախին, այսքան բան։ 3 տարի առաջ ընդամենը եղել։ Սա չէի կարա տեղավորել ստանդարտ եթերներից մեջ, գրեք նայեք, ամեն մեկը թող իր տանը որոշի, ինքը այդ տան տղամարդն է, թե ուզում է հարճ լինի եւ ինքը եւ իր ընտանիքի անդամները։ Պարզ բանաձևը, ուրիշ բան չկա ստեղ։ Ամեն մեկը թող իր փայ որոշի։ Թող իմ հետ համաձայն չլինի, բայց թող իր համար որոշի, ով է ինքը։ Եվ ընդ որում թող երեխեքին էլ ասի, որ ինքը այդ որոշումը կայացրել է, կնոջը, մորը, բան, թող բոլորին ասի։ Ես ձեզ հանձնում եմ կոշկակարի բուտկես պահելու համար։ Ամեն մեկը մի բանի դիմաց է, չէ՞ լողում։ Հա։ Դե գնացեք։ Իսկ ինչ վերաբերում է մեր ընկերոջը, ճիշտ ասում, ծերից ծեր, ես իր կողքը կանգնած եմ։ Իսկական արժանապատիվ տղեն ուրիշ բառապաշար չունի այս վիժվածքների հետ շփվելու համար։ Տեսեք, ոնց եմ ասում, իսկական արժանապատիվ տղեն, կարևոր չի, մասնագիտություն, կոչում, սոցիալական դիրք, բոլորը, այս բոլորը թողեք մի կողմ։ Բաբչկեքդ հանեք ու հագեք ձեր կռվի շորերը։ Մեր դեմ թուրքը դուրս է եկել։ Արա ինչ բաբչկի ժամանակ է։ Դե գիտեք, ես այդ բաբչկի տեղը չգիտեմ։ Բայց խնդալու է հիմա դրա մասին մտածելը։ Խնդալու։ Այսքան բան, թող ամեն մեկը իր փայ որոշի։